Օխոնիա բարի գալուստ 24 նյուզի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր ունե Ֆոմա Լեռնարազքային գումարտակի հրամանատար Ուբա Վարդանովը, պարոն Վարդանով, պարզ զս շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Պարոն Վարդանով Հայաստանը հրաժարվել է հապ կղղխոր քարտուղարի տեղակալ նշանակելու իր քվոտայից եւ ընդհանուր առմամբ կարելի է արձանագրել, որ Հայաստան ՀԱՊԿ հարաբերությունները բավականին լարված են ու խճճված։ Մեր զրույցը այս կուզեի սկսել էս հարաբերությունների կնարկումից։ Խնդրը Հապկը միջև Ղազախստանի դեպքերը հայտնի, երբոր Հապկի որոշ քիսա ոստիկանական ուժեր մտան քաղաք օրեն հաստատելու, միջև այդ միջտեղելա քաղաքական ավելի ՆԱՏՕ-ի կրկնօրինակը Ռուսաստանի ստեղծած եւ Հայաստանի այդ հարցերով գրեթե միշտ դրանից հետո էլ է տենցա իրան բահել դրեבי հասկանալի է այս ամեն ինչը։ Անտունելի չի ինչ-ինչ որ մեք կործնում ենք մի զենքի տեսակ, որը կարող կա. է մեզ պետքա։ Այդ նույն սերիայից հա մեզ կարar պետք է այն տարբերակը, որ խոսքի ես կարծում եմ հենց կոմոդը, ասեք արբիշյան, որ որ զորախաղերը թող անցկասնեն եւ տեղը նշեն ջերմուկում ինքնա չի որոշում որտեղ այդ տարածքում զորախաղերը նշել ջերմուկի եւ ասենք այդ սառնասարի արանքի տարածքում հենց այն նա որ քեսը այսօրով ներխուժած թուրքական զորքերն են նստած տենենք ոնց կարձականքին անհարմար դրության մեջ դնելով ստիպելու էր իրան ինչու՞ շարժում անել հապկը դես մենք դա խոսում 안րա մասին որ մեր դիվանագիտությունը այնքան էլ ճարպիկ ու համոց չի բայց երևի հաշվարկել են բոլոր ռիսկերը ռուսաստան ախը շատ հետաքրքիր երկիր է այդ առումով ինքը սա հարցերը տապորով ալուծում ապրիլի 27 կիև եւ այլն 2008 թվականի օլիմպիադայի օրերը նկատում եմ վրաստանի այդ հարցերը որտեղ ուշ сиրող տերությունը ինքը միշտ այն երկիրն է որ գերադասում է ուժով խոսա եթե չի կարում թուրը չի կտրում նոր սկսում է դիվանագիտություն բայց նայ ունի շատ նոր բ դիվանագիտություն իր դիվանագիտությունը նոր փա այն երկրների հետ որոնք ասենք հաճոր են որոնք խուժ եղան եւ կարող հակահարված հասցնել կամ ում կտնելը կարա բերի լուրջ պետությունների ասենք ամ դիմանալուն եւ հակառակը թե 19-րդ դարում այդպես եղյի թե 20-րդ դարում ես չեմ կարծում որ ասենք ֆինլանդիա ռուսաստանը ներխուժեր եթե հակահիտլերական արդեն բլոկը չձևավորվեր մյունխ մյունխեն ի՞նչ բան, սենս բաները արդեն եղած չլիներ եւ արևմտյան հզոր երկրները այն ժամանակու ամենահզոր երկրները Ֆրանսիա, Անգլիա եւ Ամերիկա չգիտակցային, որ Հիտլերի զսպվելอปետ։ Իս Ֆինլանդիան քանի որ ծերտ համագործակցում էր գերմանացիների հետ, ուրեմն Ֆինլանդիան դառնում էր անպաշտպան այդ տեսակետից, որ Ռուսը միշտ անպաշտպանների նկատմամբ ուշքիրառու։ Ձեր հարցի պատասխանին առանձնացել նաեւ արչապետ Նիկոլ Փաշյանը, ինքա օսելով այդ զորավարժությունների մասին, որոնց որոնք Հայաստանը մերժել էր, ասումա դա կարող է ապառնալիք ականվել Ադրբեջանի կողմից, քանի որ Ադրբեջանն իր հերթին միջազգային կառույցներում փորձում է անթադ այնպիսի մի իրավիճակ ներկայացնել, իբր թե Հայաստանն ու Ռուսաստանը ագրեսիայի նախապատրաստում Ադրբեջանի դեմ, եւ եթե Ռուսաստանը ըստ պատճի չի արձագանքում քարոշական այդ հնարքներին Հայաստանի համար, մեխանիկորենս ապառնալիք է ստեղծվում չեմ կարծում որովհետեւ նույնիսկ նենսի փիլոսին այդ հայտնի տիկին միացել նահանգներից երբ որ տայվանի կոմերներից փիլոսի փիլոսիա փելոսի փելոսի հայս անգլերեն չգիտեմ մենակ f-ով մի հատ բառ գիտեմ անգլերեն հստակ հա ուրեմն այդ տայվանից հետո երբ որ եկավ մերզաբոր արևելքի այս մեր կողմերը այս մեր գողերում ինքը նույնիսկ ասաց եը մենք չենք պահանջում որ Հայաստանը հապկես դուրս գա։ Դա մի բան չի նշանակում, ամերիկացին հաշվարկել գիտի։ Իրանի դեմ երբոր սանկցիաներ էր կիրառում, ու ու դեմ ասած կիրառեց Ռուսաստանի դեմ կիրառեց, Ռուսաստանը նույնիսկ լծեց ասենք տակը, վախեցավ, վաճառուած, փողը փոխանցված այս 300-ները փոխանցի ասենք Իրանին։ Բայց Հայաստանի վրա էլ ամեն ինչը չէր տարածվում որտով ամերիկայի միացյալ նահանգները՝ի տարբերություն ասենք ոմանց, հաշվարկել դիդեն տեսնում են, որ այն ելյանելի վիճակ է այս հայերի մոտ։ Պես որ դուրը փاگենք մնա վրացական ֆորտուշկեն, էս ուր կհասնի senz։ Ինչա ուզում ենք մեծ ընթուրան կառուցենք, իհարկե ոչ մեծ մոնստերներ, արդեն գլոբալիզացիայի պայմաններում պետք է մի հատ լինի գլոբալ համաշխարային, ասենք, պետությունը։ Կարճ ասած, չեմ կարծում, որ դա դա ուղակի խոսքեր են, որը տակը, ըստ ռեալ հաշվարկ չկա, բայց կարar լինել օկուտ։ Այդ իդեա թուրքերը համատեղ Օսման եւ Մերսկասպիան թուրքերը տարեկան մոտավորապես 10-12 մեծ զորախաղեր են անցկացնում համատեղ։ Այս ինչն է շատ մեծը։ Դու դetem ասում, հիմա այդ սпарնալիկ, չի՞ ինձ համար։ Այդ սпарնալիկին հակակաշիր ինչ պետք է անենք։ Ոնцоր Իրանի դեմ էր գետանցում էին խաղարկ։ Այդի կապչունի իրանք համատեղ զորախաղեր են անում։ Այդ համատեղ Վրաստանի հետ զորախաղեր են անում։ Վրաստանը ոչ մի կերպ չի կարա Իրանի դեմ անի իր մասնակցությունը։ Եթե քարտեզին նայում ենք, այլ այդ հարցը չէլ առաջանա։ Դա ի՞նչ է նշանակում։ Թուրքերը մեզանից 30 անգամ շատ ու 3 անգամ շատ թուրքերը մշտապես պատրաստվում են։ Ի բ Вообще ի՞նչ բանա զորախաղը։ Քո սովորած գիտելիքները պրակտիկ ծույս է տալի։ Ոնց որ քնություն լինի ամիսների կամ տարիների քո պարապածը։ Զորախաղերը, որը հնարավոր էր անցկացնել Հայաստանում, ասեցի, հիմա որ ջերմուկ նշեինք, արդեն օդեկաբենի շուռ քայլ պիտի աներ, պիտի սկսեր մենք համոզեր, բան 20 հատ ավել տանկ կբերեմ եկեք բանոմը, այնտեղ չհնցկացնենք, անցկացնենք խոսքի ուրիշտեղ։ Գարաիդո օկտոբեր հասկանում եք դիվանագիտությունը ինչով է տարբերվում ռազմական գործից ոչ մի բանով Մեկը միշտ շարունակությունն է, էլի իրանք նույն բանն են Նույն բանն են, այն որ ասում է դիվանագիտությունը առանց ուշքի լարելու է, իսկ պատերազմական բանակը ուշքի լարելու, դա էլ ոչ թե դիվանագիտության մեջ էլ է ուշքի լարվում ռազմական գործի մեջ էլ Կանակ, ոչ ուշ կիրառվող, ասենք հաջողություններ կարաս ունենաս, manevr-ով կարաս বেরես նրան, ոնց որ ու ասենք կարմիր շուկա թաղավարթի հատվածում մեր գումարտակը manevr-ով ստիպեց, որ հակառակորդը թաղավարթի այն երկար հատվածից կողերից դու, դուրս գա, տենց manevr-ով առանց կրակոց գրեթե կամ առանց խոցող կրակոցների մենք կարողացանք manevr-ով խնդիր լուծենք բացի մյաթը այդ գյուղը երկու մասի է բաժանված հենց այն հատվածը որտեղ մենք ենք եկել ու թուրքին մի քիչ բարձել ենք այն կողմ այդ հատվածը մեջ ձեռնա այդ վերևի հատվածը մեջ բர்த்தած թուրքերն ու իրանց վարսկան խոպանչի թուրքոմանները հյուս Սիրիայի Հյուսիսից Քեսաբից ո, իրանք այնտեղ էին նստած, այնտեղից ներքև անընդհատ փորձում էին ներխուժել գravin չեր ստացվում։ Ինչև է, մենք կարանք ավելի ֆելացի դիվանագիտություն ունենք։ Մեր արտանցական խորտի քարտուղա, այսպես է արձականքում, ասում է գալիս էք ինչ անենք։ Դուք չի ճանաչում արժամաները ուれք գալիս դուք ինչ գիտեք ուれք գալիս։ Ու իսկապես մենք Հայաստանի, Հայաստանի պաշտոնական տեսակետը սա է, որ մենք եկեք ֆիքսենք ինչ ա եղել, ո՞նց ա եղել մտ fix-եք որ ճանաչում եք հայաստանի ճամանները, նոր հետո մտածենք մյուս հարցերի մասին։ Ես համաձայն եմ, որ կարաս ծենց վիլկա առաջացնես, ծենց վիլկա դնես, ասես, «էսի պիտի լինի, որ նոր էսի լինի»։ Կարալին։ Բայց ամենայն դեպքում, եթե դու չես կարողանում կաստրուլկով ուտելիկ վեգալ լես, որ ձerry այդ մի բաժակ ճայից էլ հրաժարվես, ես դա լավ չեմ հասկանում։ Հասկանում եք։ Ճայից օգուտ գտա, հա։ Երկու գդալ շաքար կա, որը որոշակի քանակ կալորիա կես ապահով բայց դե հիմա իրան մեծն քաղաքական գործիչները մեծն խորթականներով հնարավորა իրանք ավելի լավ են ռիսկերը հաշվարկել ճիշտ այն պանդոման որ հայաստանը փաստորեն դրանով հրաժարվել է հսկայական ռազմաเทคนิคական աջակցությունից ոնց որթե բայց նաև շանս կա որ մենք խափեն չեր բացառվում որ այդ ձենք զինամթերքը որ беру են զորախաղերի համար սա ռասխոդանից Հանը մի հատ զինտեխնիկան բաց էին տանը։ Չէր բացառվում։ Համենայն դեպքում ս շանս էր, ու այդ շանսը օգտագործել էր պետ, բայց եթե հաշվարկել են որ ավելի լավ կլինի որ մենք հրաժարվենք դրանից եւ արդյունքում կունենանք հնարավորություն մեզ ռագատկի քարեր լիքը արևմուտքից ծամալյոտով կողարկեն եւ մենք կկարնանք բարսատիկով քրակել, դա ի՞նչ արած։ Երորը ներվես վերջնականապես Պակվա շի եւ հապկ դիտորտներ ուարկելու հնարավորությունը դեռ կա։ Այ դիտորտների փաուը ենք ամ համաձայնվի։ Ինչի՞ համար։ Մենք օկտագորցեցինք մի բաժակ ճայը արևմուտքից։ Կաստրուլկով ուզում էինք չտվեցին ճաշը, խაფին, բայց գոնե մի բաժակ ճայ տվեցին որը մեջ երկու կտոր շաքար կա։ Եմ ան դիտորտները։ Դիտորտների հետ եմ, այո։ Որը որ ընդհանրը մի քիչ կալորիա է, քես մի փոքր խոսքի մի երկու ժամով երկարացնում է քո էներգիան։ Զսպում, հա, Ադրբեջանին դա։ Գոնը մի քիչ։ Այդ գոնը մի քիչ էլ հապկի զորախաղը կլիներ, եթե մենք ցենք չդրամանային եւ այլն։ Հա, կարծում եմ հապկ դիտորտներինստեղ իմաստ չունի օգարել։ Կանիսլավը ասաց, որ ցենք տալ կարային տային։ Կորիդոր հնարավոր է հակդիտորտներ որ դան կորիդոր բանի լաչինի করিդորը դա հնարավոր է որովհետեւ ռուսը մաքսիմալ եթե հիշում եք Ղազախստան ներխուժելը ռուսի շայերից էր բխում իհարկե նաև մեր որովհետեւ երբ որ նայեցինք այդ այսպես ասած ժողովրդավարության բթողնովքերը բոլորը գյուլենի դպրոց ավարտածներն էին, բոլորը, ասենք, թուրքական կամ լրտեսներ էին կամ ազգայինության գործակալներ էին, ፓստորեն, այնտեղ եթե այդ հաջողեր, այդ ըմբոստությունը կբերեր դրան, որ բացայտ հակահայկական ուժերըտեղ իշխանության գալու կապ չունի արդեն, որոնդ այնտեղ ավ հակառուսական էր։ Բայց ոնց ասեմ, Ինքը Մերսը պետք օկտագորցés չէ։ Մերս օկտագորցés նաև ասենք ուրիշ պետություններ, որոնք թուրքալեզու են։ Եվ չէր ցածարվում, որ թուրքալեզու Մերսկասպիան Թուրքի եւ թուրքալեզու Օսմանի շահերին դեմ ռուսա օկտագորցés ուրիշ թուրքալեզու ժողովրդներ, վերջապես պետքի մորանալ, որ Ռուսաստանը կայսրությունա եւ իր շահերից բխումա ասենք այդ թեզը առաջ տանել բաժանի եւ տիրի մենք ռուսին այդ գործիկից զրկում ենք կարծում եմ են դա սխալ է թուրքերի մեջ սեփ խփելը ռուսաստանի շահերից է բխում թուրքա-լեզուների եւ թուրքերի մեջ սեփ խփելը առավել եւս որտեւ թուրքա-լեզուները դա թաթարներն են բաշկիրներն են ղազախները շատ ժողովրդներ էլի հետո սեպերից մեկին ծեծում են, հասնում են կորսարման շեմին եւ այդ սեպին չեն օկնում։ Բայց ամենայն դեպս, ասենք եթե կա սեպը, դու ամենայն դեպս այդ աստիճան վտանգված չես, հա երբ որ սեպը չկա եւ ասած Միացյալ Թուրան բանակ, երբ որ Ռուսաստանը ճարզագանքեց Թուրանի ներքին զորքերի Միացյալ իմ իշխանբարմանը Արցունքում եղավ Թուրքիի, ասենք, ավելի ծեր համագործակցություն եւ Ղազախստանի կարելի ասեն ապստամբվելը։ Դոս Ռուսը ի քան էլ տապորով մտածող է, հին կառավարման մեխանիզմներ ունի, ի քիչ թե շատ Ա, ավելի գրագետ էքսպերտներ ունի, ասենք, որոշում ընդունողների գողքը նստած կան մեր մոտ եւ իրենք հաշվարկում են այդ ռիսկերը, որ եթե ՍՊ-ը դուրս հայտնavi, որ ավելի ծերտ համագործակցան է բերելու մերսեցման ա բերելու թուրքալեզու երկրներին։ Կարճ ասած, այտենց միանշանակ չի, որ Ռուսաստանը չի ուզում Հայաստանը գոյцо ունենա։ Միանշանակ չես համոզված, են, որ այնտեղ այն թուրքական լոբին, որ կա, որը որ, որ, որ վիزا դնում հակայ հայկական քայլեր, որ առաջ տարվի, որ 102-րդ բազան Ռուսաստանը այսօրով Հայաստանից հերաշտեց, որ աշխատեց Ռուբեն Վարդանյանին հերաշտելու վրա թուրքերի լոբին ռուսական իշխանություններին սпасարկող, ռուսական իշխանությունների միջադտածին։ Հա, Իրանց ազդեցությունն է պետք ինչ-որտեղ չեզոքացնել, որոշակի անկախությունը պահելու որտեվ անկախություն եթե չես պահում դու լրիվ հարسی վիճակում ես հայտնվում որ փեսոն լավություն են անում մենակ դրա հաշվին դու կարողանաս chezokhasnes հայ բանա թուրքական լոբբի ազդեցությունը մոսկվայում մոսկվան վերջը վերջը գայսերությունն է ոչ մեկ դա մոտորապես 16-րդ դարից չի մերժում երբ որ իրենք ասենք մոսկովիայից վերածվեցին ռուսական թագավորության ու այդ կարծելությունը ուղղակի ստիպվածա իր ենթակա կամ իր սֆերայում կամ իր զենքի հերրավորության կրակելու հնարավորությունների սահմանում, ասենք այս գերի վրա ազդեցությունը որը պիսի բանանի ինքը բաժանի այդ ազգերը որ կարնա տի ինքը թուրքալեզու ժողովրդերին պետի ^{*} վերեր կամ հիմա դիտորդների դեպքում պետի վերի ես զորախաղերի հետ եմ հիմա դիտորդների Եվ կարող է առաջանալ, ասենք, բանը, ես ընդհանրապես կարծում եմ, որ խաղապահները, դիտորդները, բան, դրանք ցախ չարիք են երկու պատճառով։ Բայց բնականա հիմա մենք ստիպված ենք այդ դիտորդերին եւ խաղապահների օգնության, ասենք, դիմենք եւ ստանալուց մեծ ուրախությամբ իրար հակասող բևերներից օգտվում ենք այդ խաղապահներից Բա, եւ բանը։ Բարձրաձանում եմ ադրբեջանական սպառնալիքի մասին, նորից ասում եմ ադրբեջանը փորձում է ինչ-որ ֆոն ստեղծել նոր սադրանքների դիմելու եւ հենց մի շարք փորձագետներ նշում են որ ոչ միայն Արցախի դեմ, այլ նաեւ Հայաստանի հանրապետության դեմ է սադրանք նախապատրաստվում եւ ասում են որ ջերմուկում խոտակումներ կան։ Ես մի քիչ առաջ կիսատ մնացին բառը ու այս հարցն էլ կարելի է կապել դրա հետ։ Ես դեմ եմ խաղաղապահներին։ Ինչի՞ համար որովհետև խաղաղապահները կեց անվտանգության զգացում քարոջացնում կողմից։ Ջերմուկում դա վառ երևում է։ Ջերմուկի բնակչությունը շատ արխային է։ 89-ը 2020-ականներ։ Շատ արխային է, հիմա էլ արխային։ Նույնիսկ հիմաի արխային, այդ այն դեպքում որ Ջերմուկի ადմինիստրատիվ տարածքներից մոտորապես 100 քառակուսի կիլոմետր турքը խլելა նստած է այն դիրքում, որը անմիջապես նայում է ջերմուկի, ասենք, բնակարաններին, գրեթե բոլոր պատուհաններին։ Մի ոտատեղա չի մնացեք հայաքին։ 4.5 կիլոմետրը մատովապես, 4 4.5 կիլոմետր, թեթե մարշ բրասոկով կարան։ Եվ որոշ ցենքի տեսակներ, ասենք, կարա ուղիղ խփի, ասենք, քաղաքին, բայց իրանց մոտ այդ կեղծ գածմունքը կան վտանգություն, որովհետև դիտորներա տեսը Ռուսներինն է տես այդ տիգերներով sense գալիս են դրոշակները բարձր տանցած սեն sense փուճուրիկ դրոշակներով, բան հասկանում եք։ Ու խաղապահները ցտեն, այլ եսի էդ համանասունը սարածածն եմ, էդ համ տունը ստածնեմ, որ եսա ቱրիստները վխտալով գալու են լծվեն ջերմուկ, բա տունը վարцоով չտան։ Էլ չեն հասկանում, որ այդտեղ ቱրիստեր երկար ժամանակ չի գալու։ Դուք էդ էդ գողի մնակիչներից շատ եք դժգոհներ հայտարարում։ Շատ, շատ, որովհետև այդքան HV ը ուրիշների վրա սեփական ընտանիքի բարոյականությունը եւ բանա կյանքը պաշտպանելու արժում ես զարմանում եմ էլի բարոյականությունը որտեւ թուրքը գիտեն սկզբից բռնաբարում հետո է մարդում ես զարմանում եմ ո՞նց կարելի է այդքան այդ խաղաղապահներին ես դեմ եմ բայց հիմա ստիպված ես Իմաստիպված ես, որովհետև 20 թվականից առ այսօր մեր կորուսների կոմպենսացիայի աշխատանքները ինծ չեն բավարարում եւ adekvat չեն թուրքական վտանգներին։ Իսկ այդ կուտակումների մասին ինչ կասեք։ Հարցակուշտ սպասում եմ։ Այդ թուրքական վտանգներնա։ Թուրքը ի վիճակի է արդեն կոմպենսացրել է իր վնասները, որ ինքը գրել է 20 թվականին, բավականին լուրջ վնասներ ակրել տարբեր գնահատականներով կամ մեզանից մի քիչ քիչ կամ մեզանից մի քիչ ավելի կորուստներ ա ունեցել, որբիսի այդ հաջողությունները գրանցի 20 թվականին, այդ մարկային կորուստները կոմպենսացրել է, դասընթացները անցկացրել է, արդեն նույն ձևով գրագետ զինվորներ ունի, ոնց որ ուներ սրանից, ասենք, ես ես 3 տարի առաջ։ Ես դիտի չեմ կարդացել, որ պատրաստվում են այդ Արմենիա-Ադրբեջան ծրագիրը ուժով կյանքի կոչ են եւ վերան մարդկանց բնակեցնեն։ Շատ հնարավոր է հաշվի առնելու որ մենք ի համաբար Նախիջևան պրոյեկտը չարեցինք, թուրքը պիտի արևմտյան Ադրբեջան անի, հետո հարավային borçhalu կանի Վրաստանի borçhalu թուրքական ցեղը, որ ապրում ասենք Վրաստանի հարավում, ասեն որ դրանից հարավել ասենք հարավային borçhalu նա Այդում ցեղը ապացույցներ դաժե պետքի հայաստանի զգալի masse այրում աղել։ Տեսեք, դուք մեր հançar մեր հançar բաները դաժե չբաշարեցին փոխեն, բանա, այրում բնակավայրի եւ ա, այրում քայրանի անոնա։ Ոնց որ մեր հançarները չբաշարեցին ավշարը փոխեն, իգիսնիկ։ Ձեվանշիշ, ձեվանշիշ ծեռնա մնացել։ Այո այո, վաշներ թուրքական ցեղի աունը մեր մոտ բնակավայրը եւ հայտնի ասենք սպիրտոյ արտադրող բրենդա։ Մենք շատ հանճար ենք, շատ հերրատես ենք։ Էդ նույն սերիայից է, ասենք հայկական թագավորությունը կօրցանող Եգիպտոսի թագու աունով, ասենք ճանաչված բրենդը՝ Կլեոպատրա գոնե անունը դնողը հիշում էր որ ասենք հայ թագավոր նույն իր տանիքը ինչ օր անցան Եգիպտոսում նույն հաջողությամբ գալիա ֆիրմա անունը դներ Էնվեր փաշա Թալա Զուխարանի դուղտ կամ սենց մի բան էլի ասենք կամ Սոկ բանա Ջեմալ փաշա յոթերի ըհենց ֆաբրիկա դոկտոր նազամ կլինիկա ո կարելի է կարելի է մենք շատ հերթատե ժողով ենք ու դա միայն դիվանագիտությանը չի վերաբերվում դա վերաբերվում է անուղղ տաքսի սերվիսների անուններ դնողներին տաքսի սերվիսյուզի յոլկի պալկի օդի դո զալաtoy ծյուկ ֆանտազիան մեր ուրիշ է էլի չէ կարող ազդում եք այդ կազմակերպություններին չէ արդեն ինչքա վիճակ 50000 մարմ կիմանա դրան արքեն դիտեմ փակված են այդ տաքսի սերվիսները փարկասը ասենք այդ կամանունները փոխված ովԹե վեր տաքսիների յուրը այդ անունները չեմ կարող Լավ, պարոն Վարդանով, ոման միացել է ռազմական ամրոցներ կառոցելու, խրամատներ կահավորելու գործին եւ առանցագծի մի ահագին հատված, հաստորեն ոման սկսել կահավորել մի փոքր սրա մասին խոսանք, ֆիքսենք աշխարագրությունը ու նաև կան քննադատություններ այս ուղությամբ։ Ձեզ երբမှ նույնացնում են Վագների եւ այլ մասնավոր բանակների հետ։ Խնդրում եմ գալիս է, բայց դե Նախ մասնավոր բանակը Նախ Պրիգոժինը ինքնն է գեղեցկա դեմ, չի է դի առաջինը, հասկանեք, այդ Վագների առաջնորդը, դա 1-ին, 2-րդը, Վագները դա Չևեկայի անվանտակ վարጹ բանակա ինչի համ արեմ ասում ճեվեկ այ անվանտակ որտեղ ճասնի վայանի կամպանիան դա աշխարհով մեկ ընդունված է ոնց որ ծրագրավորող կամպանիան ծրագրավորում անում ճասնի վայանի կամպանիան անում է ուսուցում ռազմական ուսուցում ոստիկանական ուժերի բանակի են կիսաչմոյ եւ չմոյ երկրներն է բախմուտը հա բայց դե ճեվեկա չեն իրականում իրանք Եվ բացի դրանից չևեկան անումա ապաշտոնական ֆունկցիաներ տարբեր օբյեկտների եւ տարբեր մարդկանց խոսքի, բանա, Իրաքում կարողա եսին որ մի պաշտոնյան գար ու իրան չևեկան անվտանգություն ապահովեր, բան եւ այլն։ Ու ուրիշ ֆունկցիաներ չևեկաները արդեն չեն ունանում, իսկ վարսու բանակը դա ուրիշ բանա։ Ճասնի վայնի կամպանիայի հետ դա կապ չունի։ Ատենց որ վեկանես չեվեկային այդ թուրք տարեկան մները որ մի քիչ առաջ ասում էին որ գյուղերով խոпан-խոпан ասենք եկան Հայաստանում կառվելու բայց իրանք այդ ոման ոնց դասակարգենք ինքը որ խմի ոման ռազմամարզական, ռազմահայրենասիրական, ռազմատեխնիկական կառույցա որը որ հասարակական կառույցա հիմա հասարակ միման ասեմ ուրեմն զենքի օրենքի քննարկմանը մենք որ մասնակցում էինք խստացման կանոնները որ կա ինքը կոչվում ազատականացում մարդկանց մեջ իրականում ազատականացում չի խստացում ավելի ավելի խստացում է եթե 18 տարեկանից առաջ զենք կարել ունենա իր հիմա 21-ից դա խստացումն է թե չէ խստացում է 21 տարի աղա պետք է հասնի մենք էինք ըտնում որպես քննարկողքում մենք էինք ըտնում որ ավելի հասուն մարդ բանակից վերադառնա նոր զենք կարանավեկալին դա հիմա այլ ռազմամարզական կառույցները Օ, օրենքա մշակում ռազմամարզական կառույցների վերաբերյալ այդ նույն ռազմամարզ <դժ> որը դքն հատում եք որին մենք մասնակցում ենք որպես ասենք քննարկումներին եւ առաջարկներ ենք անում պայքարում ենք այնտեղ որոշ թեզերի դեմ որոշ թեզերի համար ենք պայքարում եւ երեւի մի ակնենք որը որ ասած աստլե դվեցլնի վիزا դնում որ ռազմամարզական կառույցները զենք ճունենան այդպքում ինչོས་ բաղվան, ոնց պատրաստեն մարդկանց։ Դրա համար գույցունի հրաձքարան հրաձքարանը պետի ձենք ունենա։ Օսմնական ձենքի հրաձքարանը պիտի ունենա։ Բայց ռազմամարզական, ռազմահինասիրական կառույցները ինչի՞ համար պիտի ձենք ունենան։ Որ անդրաժեշտության դեպքում, ասենք, ինչ որ քաղաքական ճյուղերին գտնեն եւ Բերութ դարձնեն 70-ական թվականների Երևանը։ Մենք դրան դեմ ենք ու այն ովոր հայրից կարծո այդ նման կարծիք ունի մեր մասին թե մենք չվեկա վագդերի анаլոգ ենք իրանք թուրքերի ազդեցության տակ են թուրքերի գաղափարը առաջ տանող նման մեղադրանքներ մեզ թուրքն է անում իսկ եթե մենք նման մեղադրանքների ոնց որ ասած տակից դուրս եկող չլինենք մեզ հենց մեր պետության տարբերացաները շատ հանգիստ կարող կարքի հրավիրը։ Չէ, գիտեք, պարոն Վարդանով։ Մարտի կան որ հարցերի կարգավորման ցանկացած քննքի լուսման ինստիտուցիոնալ կողմնակից են, ասում են, կա պետություն կամ պետական ինստիտուտներ կարողanak, կա հիերարխիկ կառույց, ինչի են հասարակական կազմակերպությունները զբաղում պետության գործառույթներով, օրինակ։ Իսկ ես որքանով တերյակ եմ ինչ որ հասարակական գործունեությունով էր զբաղվում, չէ՞, մինչև ասենք բան փոխվելա 18 թվականին, չէ? Բախիշ բաղում։ Պետական ֆունկցիաներ է իրանում։ Իրավունք պաշտոնելը պետական ֆունկցիա է, լիֆտ սարքելը պետական ֆունկցիա է։ վունցիայ, Ինչի համար են ասենք, երբ որ ինչ որ լիֆտը փոխվում ա ու մեկը անգնում մեռնում ա, ասենք հելնում հասարակությունը։ Աբսուրդա։ Ամեն ինչը բர்த்தել պետության վրա։ Դա հիմար Սավկովի սովետական մտածելակերպա։ Պետությունը պիտի անի։ Պիտի անեն քաղաքացիները պետական մեխանիզմների օգտնուսա, որտեղ պետական մեխանիզմները կամ թերանում են, կամ կարևորություն չեն տալի այդ թեմաներին, պիտի անի հասարակական կազմակերպությունները դա օրենքով ամրացվա, եթե այս նախադասություններով չէ, օրենքով ամրացվա, եւ ռազմամարզական կառույցները դեռևս տոտալիտար սովետի պայմաններում նման բանով են զբաղվում։ Օսավիախիմ, 200 Ծանոթանո։ Դոսաֆը ինչու՞ վեր զբաղվում։ Ո՞նց էլեր սովորացնում։ Ոó, սխալվում եք։ Պարաշուտից թռնել էր սովորացնում։ Ես դա мере գիտեմ։ Օկտագոն սովորացնում էր ռադիոլոկատորից օգտվել։ Սովորացնում էր գրանատամյոթ կրակել, սովորացնում էր ուղակի կրակել։ Ես ռազմա քիրառական Պիտի Борыяի մարզիկ եմ եղել Դոսաֆո։ Եվ ասենք բավականին նորմալ հաջողություն ունեցավ, այս կիսատ մնաց։ Ուզում եմ ասեմ, պատկերացնու՞մ եք տոտալիտար ԽՍՀՄ-ը, ու տհա այդպես բաների դիում է, որովհետև սովետի տոտալիտար պոլիտբյուրոն այդքան էժ չէր, ոնց որ ոմանք են կարծում, որ ամեն ինչը կարա պետությունն անի։ Ի՞նչ կարա պետությունը ամեն ինչը անի այ տվում ձեր շորթերը հացուտելուց հետո սալֆետկով սրբի կամ ուրիշտեղը սրբի սալֆետկով ուրիշ բանից հետո Չ չկա այնպես բան։ Հիմա հասարակ բան դез ասեմ, այն քարակուսի մետրաժը, որը որ Արցախին փայա մնացել մեծահոգի թուրքերի օկնությամբ այնտեղ մոտ 3000 քարակուսիա, ճիշտ է։ 2000 խաղապահը պիտի թվումա թե բավարար լիներ։ Բայց տեսնում ենք, չէ ի՞նչ են վոստիկան, են, է լինում։ Խոսվում են երեք ոստիկան, զոովում են, չորրորդը խոսվումա վիրավորամնո։ 120 հոգուն ապաշտանելու գործում այդ 2000 հոգին դա բավականին լուրջ տոկոս է մինչalած, 1.5% զինված ուժ ունի ռուս անձը, եւ մոտորապես մի այդքան կարողա դրանից մի քիչ ավել կան ինքնապաշտպանության ուժեր մի այդքան էլ ոստիկանություն. ելի չի բավարարում, որ ամեն մարդու անվտանգությունը ապահովես, որum գալիս է հասարակական կազմակերպության դերի բարձրացումը, վտանգները երբ որ շատանում են։ Նույնու ճանապարհ տրանսպորտային օ բանա հետ կապված։ Հիշում եք չէ ինչ ակտիվ էին տարբեր, ասենք ավտոմոբիլիստների միություններ, որոնք ասենք երբ որ անհետ հետ օրենքներ էր ընդունվում, որ վարորդների շահերը պաշտպանվում էր վերջապես պրոսայոսներ նմանատիպ կառույց彩 երբ որ բիզնեսմենները կամ պետական հիմնարկի ոչ բարոյական чиновниքները սկսում էին բանվորների շահերին կապնել հասարակական կազմակերպությունը կարևորը չփիտի զբաղվի քաղաքականությամբ ներքին ներքին քաղաքականությամբ այս ապուշ սպիտակսեվերի բաժանությանը մենք երբեք չեմ մասնակցել միշտ ճշտել ենք որ հայաստանի վարչապետը համսպիտակների համսևերի վարչապետն է կարա այտի մի մասին դուր չգա բայց դա է աշխատ Դուք եք անում դուք եք զսփում բայց ձեզնից հետո կամ դեզ այդ զուգահեռ կարող են ոչ ոչ քաղաքական զույգակարգելվածա առանցին ներկայությամբ քատեգորիկ արկելվածա քաղաքական ծառայութները քաղաքական վիճաբանությունները քատեգորիկ դեդ քանի օկի մարդ են հերացել մանավոդ բանը 16-ի թվին, երբ որ հայտնի դեպքեր եղավ, որ խումբը ներխուժեց պետական պաշտպանության ծառայության գրդի տարածք, 18-ի թվականին, գոբ չունի դու պաշտպանում ես ինչ-որ մեկին, թե իր հակադիրն ես պաշտպանում։ Եթե դու պաշտպանելը իր գալիս ես ռոմայի գործառույթները կատարելուց ես պաշտպանում, Բարեւի գնացներ։ Իսկ այստեղ մատ ուրիշ վտանգ ց есть, որ ապակհաղական էակներ ընդհանրապես պետության համար կարող են վտանգավոր քայքածներ դառնան։ Դուք ապակհաղական ենք դառնում։ Այսինքն քայքածին պետքա չէ դիլկորոշը ունենա իր հայերենիքի վերաբերյալ։ Ինչո՞ւ։ Ինչո՞ւ չկա այտենս բան։ Լավ, այծը որ վեկալենք բանակը ապակհաղականը։ Դա հա դա կապակհաղական է։ Իսկ ոստիկանությունը հասկեկա։ Բայց դրանք պետական ինստիտուտներ են, դուք հասարակական կազմակերպություն։ Իսկ հասարակական հրշեջ թիմը, որը որ ասենք, քանի որ փոքր է բնակավայրը չկա, ասենք պետական հրշեջ ինքը վտանգավոր է այդ առումով, որ ինքը ապակхаական է։ Իրան քաղաքացի են կրթում։ 100-ը են հանգցնում ասենք։ Իրան քաղաքացի են կրթում, այ դուք ոչինչ չեք։ Որտե՞ղ են կրթում։ Հասարակական ասենք հրշեջ, օրինակ, ヴォронոգա քաղաքարանական միությունը, ոամը այդ կարույցը զբաղվում է միայն դրանով՝ ռազմական գործի մեջ չին բան անում, մեր տղաների մի մասը, ասենք, մանավանդ վիր, վ, վ, վիրավորում ստացած եւ այն մարդիկ, ովքեր որ հաշմանդամություն ունով են եւ չեն կարող պատերազմական գործողությունների մասնակցեն, մեր ժողովուրդը պատրաստ են պաշտպանել քաղաք պաշտպանության շրջանակներում եւ ռոնոգա քարարական գործունեության ժամանակ։ Հիմա իրանք պիտի խաղակականացված առնեն։ Այսրան այս փրկում ենք, որովհետև ինքը իշխող կուսակցության կողմից է, որովհետև կարողա դիվիդենտներ ունենanak, այսրան չենք փրկում, որովհետև ինքը տապալված, մերժված կուսակցության կողմնակիցն է։ Մեր ոմա գումարտակում եւ հիմա արդեն ոմա բրիգադում ոչ վերջի դերերն են, են խաղում որոշ իշխող կուսակցության ներկայացուցիչներ է այս՝ ոմա գումարտակում 20 թվականին հեղափոխության պաշտպանների տես ցայրայականների թիմի մասին լսել եք իրանցից են 5 օքի մեր մոտ եղը մեր մոտ կան նաև հանրապետական կուսակցության 90-ական թվականներից մի անդամ եւ կան երկու անդամներ հանրապետական կուսակցությունից ունենք երկու դաշնակցության անդամ այո հիմա իրանք մեր հետ ակտիվ չեն համագործակցում որտեվ նմանատիպ գործունեություն են ծավալում ասենք սքաուտների բաների մոտ ու մենք պիտի դնենք բաժանություն ես գիտեք ինչ ապելությամբ եմ ռազմական գործում այդ բաժանությանը վերաբերվում եւ դա իմ մաշկի վրա զգացած բան է երբ որ մենք ուրեմն բարխուդարլու գյուղը գնացել էինք մատույցները ուսումնասիրելու ես Սարուխանյան Արշակը մեզ հայտնաբերեցին ռուսները, մենք իրենց վրա ուշադրություն չէինք դարձնում, թուրքական բնակավայրն այնպես ուսումնասիրում, մտածում էինք դե ռուսը չեզոք էի, թդի մեր վրա։ Ուրեմն ռուսը մի երկու հատ կրակոց արեց եւ հերացավ, ոնց որ մատնեց մեր դիրքորոշում։ Եվ թուրքերի կրակի տակից մենք դուրս չէինք կարող գանք, որովհետեւ մի խումբ, որը որ պիտի մեզ պաշտպաներ, ինքը ուրիշ քաղաքական կողնորոշում ուներ, իսկ իր կարծիքով մենք ՀՀՇ-ինն ենք։ ՀՇ-ի ջոկատենք, որոշ հիմար մարդկանց կարծիքով մենք ՀՇ-ի ջոկատենք։ Հետո մի ուրիշ խម្բավորման, ասենք, ներկայացուցիչներ մի քիչ գինով ց շամշադիներին եթու մեկ անգամ այն հասկացան ինչ իրավիճակը ու կրակը իրանց վրա վերցնելով մեզ օկնեցին որ դուրս գանք։ Ես այդ օրվանից քատեգորիկ դեմ եմ որ տարբեր քաղաքական ուժեր ունենան իրանց շինված խម្բավորումները։ Հասկանալի։ Քատեգորիկ դեմ եմ։ Հրաշալի է, եթե փամաձայնեմ դੱਸ այդ։ Եվ հիմնավորում եմ իմ կարծիքան, այնս չէ՞ ուղակի դեմեմ ու վերջ։ Դուք եթե եթե դուրսը ասացիք, պետությունը չպետքա Բերութա Բերութ ոնսա։ Ոչ մի դեպքում ու այդ քաղաքականացվածությունը կբերի դրան։ Իսկ հասարակական կազմակերպությունները, որոնք ռազմականացված գործունեությամբ են զբաղվում, կարծում եմ առավել եւս հասկանալ են հերո մնան այդ ամեն ինչից ամենակիչը ես հասկանում եմ որ եթե ռիժամը սփարվել է բայց կան չէ քաղաքական տարբեր ուղություններ որոնք հերիտաս արդության հետ պարապունքներ են անում իհանդիպում որ է պետք ուշադրություն դարձնել այդ քաղաքական ուժերը անհրաժեշտության դեպքում կարող են մարտի դաշտ չհանեն հազարից ավելի կամավորների Կամ արկելեն իրանց անդամներին, որ իրանք մobilիզացիայի են թարկվում, կամ դուրս գան, ասենք, զենքը ստանան ու զենքը շուրտան ուրիշ ուղության վրա, հասկանում եք։ Այդ դրա մասին պետք է մտածեմ, որ տարբեր սկաուտական կամ մարզական ինչ-որ կառույցներ, որ նման կուսակցությունները կամ նման քաղաքական ուժերը, այդ թվում նաև իշխողը ասա, չպիտի ունենան։ Հասկանալ է։ Բանավարտանալ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Իշխայտակիր դեսա Զրուցել կհանդիպենք աղը։ Արողջ։ Մեր յուներով է Վարդանովը կհանդիպենք, առողջ եղեք։